Ողջույն ձեզ, հարգելի հայրենակիցներ, միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները։ Այսօր ռազմաճակատի ողջ երկայնքով շարունակվել են ինտենսիվ մարտական գործողությունները, Հյուսիսից մինչև ծայրամաս հարավ։ Նախ Հյուսիսային ուղղությամբ վաղ առավոտյան սկսվել է հրետակոծություն և որոշակի մարտական գործողություններ են ծավալվել, որոնք սակայն իրենց ինտենսիվությամբ մի փոքր զիջում են հարավային ուղղությամբ կատարվող մարտական գործողություններին։ Օրվա ընթացքում Հադրութից հյուսիս, Մարտունիից հարավ, մի քանի գյուղերում, այդ թվում նաև Ավետարանոց գյուղի հատվածու հարակից անտառներում երևացել են դիվերսիոն խմբեր, այլ գյուղերի հատվածներում շարունակվել են դիվերսիոն խմբերի որոնողական և ոչնչացման աշխատանքները, այս պահին էլ դրանք ընթանում են։ Որպես կանոն, դիվերսիոն խմբերը մարտի չեն բռնվում, աշխատում են խուսափել և փախչել տեղանքից, որտեղ որ հայտնվում են մեր զինված ուժերի համապատասխան ստորաբաժանումները։ Հարավային ուղղությամբ ողջ օրվա ընթացքում դեպի հյուսիս և դեպի արևմուտք Սանասարի ուղղությամբ հակառակորդը ձեռնարկել է տասնյակ անգամյակ գրոհներ ու հարձակումներ տարբեր ուղղություններով։ Ինտենսիվ մարտական գործողությունները ողջ օրվա ընթացքում շարունակվել են և այս պահին էլ ընթանում են ծանր մարտեր։ Ընդհանուր առմամբ ռազմաճակատի դրությունը այսպիսին է։ Այժմ անցնենք հարցերին։ Առավոտ եմ, հարցը վերաբերվում է դիվերսիոն խմբերին, արդեն պատասխանեցի։ Մենք հաջորդ հարցը, Արմինֆո։ Մենք բոլորս անխոս հավատում ենք, որ հաղթելու ենք։ Միևնույն ժամանակ ռուս փորձագետները ավելի ու ավելի հաճախ են անում հետևյալ հարցադրումը, որն է ՀՀ ռազմաքաղաքական ղեկավարության վերջնական նպատակը և ինչ է հասկանում հաղթելու ենք ասելով։ Ես չգիտեմ ռուս փորձագետները ինչ հարցադրում են կատարում, բայց ես այդ հարցին կպատասխանեմ, չնայած վերջին օրերին մի քանի անգամ առիթ ունեցել եմ այս հարցին պատասխանելու։ Ես նշել եմ պատերազմը, ինչ աստիճանի է, ինչ խնդիր է դրել Ադրբեջանի զինված ուժերը Թուրքիայի հետ համատեղ։ Դուք տեսաք րոպեներ առաջ Թուրքիայի նախագահի հայտարարությունը։ Եթե սա հայության լինելիության, մեր պետականության, մեր ազգի լինելիության գոյապայքարն է, հետևաբար մենք կարող ենք պատասխանել, ինչ է նշանակում մեր հաղթելը։ Հաղթելը նշանակում է մեր անվտանգությունը, հաղթելը նշանակում է մեզ երկրորդ անգամ ցեղասպանության թույլ չտալը, հաղթելը նշանակում է հակառակորդի զինված ուժերին խնդիրներից զրկելը, հաղթելը սա է։ Ամեն մեկս կարող ենք մեզ այս հարցը տալ։ Վերջին շրջանում եղան հետաքրքիր հայտարարություններ, որոնցից ամենակարևորը թերևս Էրդողանի հայտարարություններ, կապված իր եղբայր Ալիևի հայտարարություններին և իր նկատմամբ եղած ճնշումներին։ Օրվա ընթացքում և երեք Ադրբեջանի նախագահը մի քանի անգամ հայտարարել է, որ նա պատրաստ է իբր դադարեցնել կրակը։ Ամեն անգամ այս խուսափողական պատասխանատվությունը իրեն վրայից քցելու հայտարարությունները հստակ ցույց են տալիս, որ Ադրբեջանը բացարձակապես որևէ կրակի դադարեցման և խաղաղության ցանկություն չունի, շարունակելու է մարտական գործողությունները։ Հետևաբար շարունակվում է պատերազմը մեր լինելիության և մեր գոյապայքարի պատերազմը։ Այսքանը։